Hello, everyone. I'm Simonian, the founder of Miray Collections, and I want you, our audience, to get to know the incredible artisans that are behind the Miray Collections. With that, I'm honored to introduce you to Gohar Sargsyan, the founder of Art on Silk brand. Hi, Gohar. Thank you for being here. Hi, Lucine. Thank you also. I'm happy to be here. Thank you for connecting with us. I know there's a 12-hour difference in Armenia, so it's nice to see you. Gohar, tell me a little bit about yourself. What do you do currently? In Chesimano. Yes, full-time artisan, SS կարելի ասել, տարբեր մեդիաներում եմ աշխատում եւ նաեւ ունեմ արդեն 2 տարի է, երևի համարյա 3 տարի հիմնադրել եմ Art Concept brand-ը, որտեղ ստեղծում եմ շարֆեր եւ շորեր։ Արվեստի մի մաս է, կարծում եմ, սիրուն գույներով։ Շնորհակալ եմ։ Գոհար ջան, ի՞նչն է առաջին հիշողությունդ արվեստի մասին։ Հետաքրքիր հարց եք տալիս, իմ մոտ ամենից շատ բնական եւ անմիջական է սկսվել, որովհետեւ հայրս նկարիչ է եւ աչքերս հենց բացել եմ, տեսել եմ իրեն նկարելուց եւ մայրս էլ դերասանի էր, աշխատում էր փոքր երբ փոքր էի տեխնիկային թատրոնում Գյումրի, այնպես որ երկու տարբեր արվեստների մեջ եմ մեծացել։ Չեմ հիշում ոնց եւ ինչպես միանգամից։ Իսկ ինչը քեզ ոգեշնչեց, որ ծնողներդ արվեստի մեջ էին, բայց ինքդ որ հիշում ես ինչն էր հենց կոնկրետ մի բան, որ ոգեշնչեց, որ ասցիր ես էլ պիտի արվեստով շարունակեմ։ Անկախ ինձանից, քանի որ ես այդ միջավայրում էի մեծանում եւ ամբողջ շուրջս արվեստագետ մարդիկ էին ու գնում էի ցուցահանդեսներ էի փոքրուց հաճախում եւ այդ միջավայրից դուրս ինձ չէի պատկերացնում եւ կամաց հասկացա, որ ես էլ եմ արվեստագետ, մի քիչ երկար պրոցես էր ինձ համար, բայց հասկացա, որ այդ միջավայրը մի խոսքով շատ մեծ ազդեցություն է ունեցել ինձ վրա։ Ուրիշ բան չէի կարող անել։ Իսկ հայրդ որ ոգեշնչվեցիր, թե ինչ որ մի նկար տեսար, որ ոգեշնչվեցիր։ Անկեղծ ասած, ոգեշնչման երբ 17 տարեկան էի, սովորում էի արվեստի պատմության ֆակուլտետում եւ առիթ ունեցա սովորելու Գերմանիայում 1 տարի եւ երջանիկներից մեկն էի, որ այդ տարիքում, երիտասարդ տարիքում կարող տեսա տեսա ամբողջ աշխարհում Եվրոպայում թանգարաններում հնարավորություն ունեցա տեսնելու այդ բոլոր արվեստի գործերը եւ պետք է մի տարվա մեջ 2 ռեֆերատ անեի, հանձնարարություն ունեի, 2 ռեֆերատ, ընտրեցի շատ երկար մտածեցի, ընտրեցի ռեբրանդինգ եւ տուրերի։ Իսկ թվում է, որ իրենք էլ շատ մեծ դեր ունեն իմ կյանքում։ Անկախ ինձանից ենթագիտակցությանս մեջ այդ պատկերներն են եւ անընդհատ ինձ ոգեշնչում են ինչով այսօր։ Շատ սիրում գույները, որ դու ընտրում ես։ Դրանք Վան Գոգի Մերսի, շատ շնորհակալ եմ։ Երեցի գույներ են հետաքրքիր։ Ինչ ես կարծում քո տաղանդի առանձնահատկությունը ինչու՞ն է։ Ինչով է ինչ պատմություն է ինքը փորձում պատմել։ Նախ խոսեմ իմ բրենդից, Art Concept-ից, որովհետև մի քիչ լայն է իմ ստեղծագործական տարածությունը, որ կենտրոնանամ, քանի որ Art Concept-ի մասին հիմնականում խոսք գնում։ Ես նախ ասեմ, որ իմ շարֆերը, իմ գործերը, շորերը եւ շարֆերը, դրանք ընդհանրապես ամեն մեկից մեկ հատ են, յուրօրինակ են, եւ կարծես
այդ առումով ավելի նման են արվեստի նմուշներին եւ ամեն մեկը ամեն մի շարք, որ ես տեսնում եմ թեմա ունի եւ ես վերաբերվում եմ ինչպես իմ կտավների վերաբերվում, այսինքն ամեն մի շարք ինքը արդեն պատմություն ունի, որը ինձ հետաքրքրում է եւ ես օրինակ միաժամանակ հիմա արդեն 3-4 ավելի շատ 5 թեմայի վրա 5 տարի է միաժամանակ աշխատում եմ։ Ես առաջինը որ օրինակ այդ շարքը որ դու քո վրա կրում ես, կոչվում The Flowers of Paradise շարքից է, Եդեմի ծաղիկներ շարքից է, որը սկսել եմ երևի 5 տարի առաջ եւ մինչեւ հիմա շարունակում եմ, ես ում վերադառնում եմ այդ շարքին։ Կարծում եմ, որ մարդը, երբ որ ընտրում է գնորդը, երբ որ ընտրում է ապրանքանիշից նմուշ, ինքը կարծես հատուկ իր համար արտադրում, որովհետև դրանից մեկ նմուշ է եւ կրելով այն շեշտում է իր անհատականությունը եւ տարբեր ձևերով կարող է կրել եւ նաեւ այդ պատմությունը, այդ գծերը, գույները երևակայության առիթ են տալիս, շատ եմ լսել օրինակ իմ գնորդներից, որ երբ հանդիպում են ինձ, ասում են ստիպված ենք ամեն օր շարքը բացել եւ ցույց տալ։ Որովհետեւ ասում եմ բացի նրանից, որ մարդիկ սիրում են, հետաքրքրություն առաջացնում, ամեն անգամ ասում եմ, օրը 10 անգամ պիտի բացենք ցույց տալ։ Որովհետև ներսում լիքը թաքնված ու հետաքրքիր մասեր։ Եվ շատ որ ասցիր, որ ամեն շարքը ոնց որ կտավ լինի եւ դու Այո, եւ մարդը հնարավորություն ունի նաեւ գտել շրջանակի մեջ եւ կախել պատից, այդ հնարավորությունն ունի։ Հետաքրքիր է։ Այո։ Հասանելի արվեստի գործ։ Հիմնականում շարֆերը մետաքսից են, չէ՞, ինչքան գիտեմ։ Մետաքսից են շարֆերը, տարբեր որակի մետաքսներ, հաստ, բարակ, անընդհատ ես փորձում եմ տարբեր նյութեր գտնեմ ինձ համար, որ հետաքրքիր լինի եւ համեր մարդիկ են տարբեր, նախընտրություններն են տարբեր, մեկին շատ բարակ նուրբ մետաքսն է հետաքրքրում, մյուսը ավելի սիրում է հաստ, ավելի դինջ, այսպես, փորձում եմ տարբեր նյութեր գտնեմ։ Իսկ հատուկ է, թե ուղղակի մետաքսի վրա ավելի հետաքրքիր են լինում գործերը։ Մետաքսը ուրեմն ինձ մոտ շատ հետաքրքիր պատմություն կա մետաքսի շարքերի հետ, որ այս վերջերս եմ հասկացել, որ ինչից եկավ այդ սերը դեպի մետաքսը։ Վերջերս ուղղակի ենթագիտակցությամբ չգիտեմ ինչի այդ միտքը եկավ, երբ փոքր էի, 12 տարեկան, հայրիկս Գերմանիայից ինձ մետաքսը շարք բերեց, ավելի շուտ մայրիկից էր բերել, բայց ես այնքան սիրեցի, որ մայրիկս հնարավորություն չուներ այդ շարքը ինձ չնվիրելու, եւ այդ առաջի անգամ էի հանդիպում մետաքսի, անկեղծ ասեմ, որ իմ կյանքի ամենաառաջին հանդիպումն էր մետաքսի հետ, եւ այդ շարքը ձեռքով էր նկարված, նկարչական արվեստանոց համալսարանում էի նկարի, հայրիկս պատմեց ոնց են նկարել, այդ շարքը շատ էի սիրում, ամեն ձև կրում էի, էլ գլխաշոր, էլ ինչ ասես չէի մտածում այդ շարքի հետ, մի խոսքով ուր գնում էի այդ շարքը ինձ հետ, 10 տարի ես այդ շարքը մաշեցի, սարքեցի եւ կարծես սիրահարվել է այդ նյութին, եւ թրտին էր ինքը հարմար, եւ շոքին էր ինքը հարմար, եւ չգիտեմ, մի հետաքրքիր փայլ էր տալիս իմ ընդհանուր տեսքին եւ համել ինձ առանձնացնում էր տալիս, որ ես նկարչական ընտանիքից եմ կամ ինչ-որ ուրիշ հետաքրքրություններ ունեմ, ավելի ես հասկացա, որ այդ շարքը կարող եմ խաղացնել եւ էֆեկտը բացահայտել։ Այդպես սկսվեց սերը դեպի ինձ, այսինքն ինքը ինչ-որ ձևով աշխատեց ենթագիտակցության մեջ եւ հիմա եմ հասկանում, որ այդ շարքը շատ մեծ դեր է խաղացել։ Շատ հետաքրքիր է։
փափուկ եւ հանգիստ։ Իսկ ի՞նչն է ամենամեծ խոչընդոտը, ինչ ես կարծում։ Խոչընդոտ, գիտեք, արվեստագետի համար դժվար է իրականում, որովհետև եթե դիզայները ունի հնարավորություն կրկնօրինակելու եւ միանգամից մի գործ անելուց հետո հազարավոր նմուշներ տպելու համար, այս դեպքում ինձ համար ես խոչընդոտ չգիտեմ, եթե մարդը ստեղծագործող մարդ է, պիտի խոչընդոտներ իր համար սովորական, այսինքն նույնիսկ մոտիվացիա անող լինեն, եթե առողջ լինես, ինձ թվում է ոչ մի խոչընդոտ չես ունենա, կարևոր է որ լինես, փորձես, պահես։ Իսկ ամենա լավ խորհուրդը, որ երբևիցե ստացել ես, որ ինչ ես։ Հետաքրքիր հարց է, իրականում խորհուրդներ շատ եմ ստանում, բայց ես կյանքն եմ ցույց տվել կամ ես եմ սովորել լսել իմ ներքին ձայնին, այսինքն այնքան անկեղծ լինել ինքս իմ հետ, որ իմ ներքին ձայնը, իմ խիղճը, իմ հոգին, չգիտեմ, ամեն մարդ տարբեր անուններ է տալիս այդ ներքից եկող ինտուիտիվ կամ չգիտեմ, պիտի դու քո հետ անկեղծ լինես, պիտի հասկանաս եւ այդ խորհուրդները ամենաճիշտ խորհուրդները քո ներքից կարող են գալ, որովհետեւ դիմացի մարդ որ քեզ խորհուրդ է տալիս, տարբեր փոքրիկ դետալներ, մանրուքներ կան, որ ինքը չի կարող տեսնել եւ հաշվի առնել։ Իսկ դու քեզ կարող ես, դու եթե անկեղծ ես, դու տեսնում ես բոլոր մանրուքները, դետալները եւ ըստ քեզ համար հարմար խորհուրդ ես, եթե կարելի այդպես համարել խորհուրդ, այո։ Կարծիքներ լսես, բայց վերջում քո ներքին ձայնին լսես։ Հա, որովհետև իրականում մարդիկ սիրում են խորհուրդներ տալ եւ եթե դու խորհրդի կարիք ունես, հարցնում ես մեկին, որին հավատում ես, բայց իրականում դու պիտի իմ կարծիքով առաջին ինքդ քեզ հարցը տաս եւ հասկանաս դու ինչ ես։ Ինչն է հաջողությունը քեզ համար։ Գիտեմ ամեն մարդու համար տարբեր է հաջողությունը, քեզ համար։ Ես փոքրուց սովորեմ քիչ փոքրիկ եւ կարեւոր բաներով իմ կյանքում ուրախանալ, ես համարում եմ դա մեծ հաջողություն։ Ինձ համար այս պահին, եթե խոսենք մեր գործից, ամենակարևոր հաջողություններից մեկն է, երբ իմ գործերը, իմ շարքերը կրում են մարդիկ եւ հետո հետաքրքիր պատմություններ են պատմում եւ մենք բոլորս գիտենք, որ հիմա եթե անկեղծ լինենք, շատ ապրանքանիշներ ունենք տանը, որոնք հենց այդպես պահարանում են, մնում են եւ չեն գործածում։ Տարիներ պահում ենք եւ հետո նվիրում ենք մեկին կամ իսկ ես շատ ուրախանում եմ եւ համարում եմ հաջողություն, երբ մարդիկ կրում են եւ հետաքրքիր պատմություններ են պատմում եւ դա շատ է ոգեշնչում։ Շատ յուրօրինակ են շարֆերը, համոզված եմ, եթե մեկը կրում է Artan Silk-ի շարֆերը, դրանից ասել երկրորդը չկա։ Այո, շնորհակալ եմ։ Ինդիվիդուալիզմը արտահայտում այդքանով։ Այո, եւ մարդու երևակայության հետ է խաղում, քանի որ դրա մեջ արդեն իմ հետազոտությունը կա, որպես արվեստագետի, մարդը ոնց որ շարունակում է ապրել, արդեն մարդու շարունակություն ունի եւ երբ կրում ես դուրս տալիս ես իրան այդ պատմությունները, շարունակությունը եւ ինձ դա մեծ հաջողություն եմ համարում։ Շատ լավ։ Շնորհակալություն Գոհար ջան։ Մենք հարցեր ունենք։ Մեզ հետաքրքիր թե ոնց ես դու անցկացնում քո օրը, ինչի հենց ընտրեցիր Artan Silk, ինչի հենց Metax, ինչպես ամեն մի կտորը, ինչպես է վերածվում մի կտավի։ Եվ մենք էլ մնում է ընտրենք այն, ինչ որ մեզ է, մեր ինքնիզմի արտահայտում այդ շարֆերը։ Տենց Գոհար ջան, ոնց որ շնորհակալություն, որ մեզ հետ միացար, շատ հաճելի է։ Շնորհակալ, շատ հարցազրույցի համար, շնորհակալ եմ, ուրախ եմ, որ
Mireye հնարավորություն է տալիս ավելի լայն ասպարեզ դուրս գալու, ավելի շատ մարդկանց հասանելի լինելու։ Դա շնորհակալ եմ դուզանից եւ հաջողություն եմ մաղթում։ Իսկ մնացած ուզում ավելի մանրամասն իմանալ Gohar-ի մասին, կարող եք այցելել Miray Collections-ի կայքը Artist Gohar Sargsyan։ Շնորհակալություն Gohar ջան։ Շնորհակալություն։ Gohar ջան, քանի որ այդքան գեղեցիկ շարֆեր ունես, կարող ես մեզ ցուցադրել ինչպես կարելի է կրել այդ շարֆերը։ Ես հիմա օրինակ մեկը կրում եմ, հիմա, սա ավելի գործնական ձև է, տեսեք, այսպես վերնաշապիկի ներսից կարող ես կապել եւ ինքը ավելի փոխկապի է նման, այսպես։ Բայց մեկ ձև կա, որ ես շատ եմ սիրում եւ բոլորին խորհուրդ եմ տալիս, որ այդպես կարելի է կրել։ Տեսեք, շարֆը քառակուսի է, այսպես անեմ, որ տեսնեք։ Այսպես։ Պետք է իր դարձնել եռանկյունի ոնց որ այսպես որ լինի տեսքը։ Եվ ծայրերը կապել։ Երկու ծայրերը։ Երկու ծայրերը կանգնեմ, որ երևի ավելի լավ երևա։ Տեսեք, ինքը հիմա եռանկյունի տեսք ունի։ Սիրուն են գույները։ Ես դեռ գույներին եմ նայում։ Ուրեմն, այսպես պահում եք մի ձեռքով, մի ծայրը անցկացնում եք այսպես, մյուս ծայրն էլ միջով անցնում է այսպես, հակառակ ծայրով, և թափահարելով ինքը դառնում է մեծ ծաղիկ, տեսեք, և սա կապում եք այսպես, երեկոյան, շատ երեկոյան տեսք կարող եք ստանալ, այսպես մեծ։ Մենք առանձին ավելի մանրամասն կդնենք այդ վիդեոն ապա։ Որովհետև այսպես վիդեոյով չգիտեմ ինչքանով է հնարավոր ցույց տալ, բայց սա իմ ամենասիրած ձևերից մեկն է, որը կանանց շատ դուր է գալիս։ Այսպես։ Շնորհակալություն ցուցադրման համար։ Շնորհակալ եմ։